Քո կամքով չես ծնվում, քո կամքով չես ապրում, քո կամքով չես մեռնում, ասում է Սուրբ Գիրքը։ Այնուամենայնիվ մարդը կարող է հայտնվել այնպիսի անելանելի իրավիճակում, ինչը կստիպի մտածել ինքնասպանության այնպիսի տեսակի մասին, ինչպիսին է էվթանազիան։ Էվթանազիա, քաղցր, թեթև մահ։ Այս տերմինն առաջին անգամ ձևակերպել է անգլացի փիլիսոփա Ֆրանսիս Բեքոն 17-րդ դարում։ Այն առաջին անգամ կիրառվեց 1950 թվականին ամերիկահայ բժիշկ Ջեք Գևորքյանի կողմից։ Մինչև 1999 թվականը Ջեք Գևորքյանը իր իսկ խոսքերով թեթև մահ պարգևեց 150 հիվանդի, որի համար դատապարտվեց 10-ից 25 տարվա ազատազրկման։ Ներկայումս էվթանազիան օրինականացված է աշխարհի մի շարք երկրներում։ Ինչ է էվթանազիան, սպանություն թե հումանիզմ, փորձենք ճշտել միասին։ Փավստոս Քահանա Սարգսյան, Արթուր Մանուկյան, Աննա Դավթյան, Կայանե Գևորքյան։ Էվթանազիան Հայաստանում արգելվում է ոչ միայն օրենսդրությամբ, այլ նաև եկեղեցու կողմից։ Ինչ կասեք դեր այս մասին։ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո պետական կրոն ընդունում է քրիստոնեությունը։ Հետևաբար բնական էր, որ պետական իրավական դաշտում նույնպես արգելվեր էվթանազիան, որը դուք ձևակերպեցիք թեթև քաղցր մահ, որ նաև բառացիորեն նշանակում է բարի մահ։ Ուրեմն մահը ընդանուր առմամբ քրիստոնեական ըմբռնումի մեջ այլ իմաստ ունի, քան թե այն, որը մենք հիմա տեսնում ենք։ Եթե մահ ասելով հասկանանք կյանքի դատար և վերջավորություն, այո, այն է, ինչ մենք հիմա տեսնում ենք, բայց քրիստոնեական ըմբռնումի մեջ մահը կյանքի կերպի փոփոխություն է։ Այսինքն, եթե մենք վերցնենք ամենասկզբից Ադամի և Եվայի դրախտային կենցաղավարությունը, որտեղ Աստծո հետ միավորությունն էր նաև, և պատվիրանը, որ չպիտի ուտեսարկերված պտղից, այլապես կմեռնես մահով, և ուտելուց հետո անմիջապես մենք չտեսանք Ադամին ու Եվային այն մահի մեջ, որը մենք հիմա պատկերացնում ենք։ Մենք նրանց տեսանք կյանքի, կենսակերպի փոփոխության մեջ։ Ուրեմն այս իմաստով ապետարանը, Սուրբ Գիրքը, քրիստոնեություն, այսինքն ընդհանրապես, մեզ բացատրում է, որ հարգավոր է վերականգնել այն կենտանությունը, այն կենսակերպը, որը մենք ունեինք նախկինում, հավիտենականությունը։ Ուրեմն այստեղից նայելով մենք տեսնում ենք, որևէ մեկը իրավունք չունի մարդու կյանքը ժամանակի մեջ իր որոշմամբ ձևափոխելու։ Ոչ մի պարագայում չունի։ Բացարձակապես ոչ մի պարագայում։ Իսկ հայոց պատմությունից մեզ հայտնի է, որ հայ մայրերը իրենց երեխաներին իրենց ձեռքով սպանել են և հետո ինքնասպան եղել, որպեսզի չտրվեն թշնամուն։ Այո, ուրեմն բացարիք երևույթների ժամանակ մենք տեսնում ենք այստեղ կյանքի ժամանակի, այո, ժամանակի դատար, այսինքն մենք որ ասում ենք կյանքի դատար կամա, ես ավելի շատ ձևակերպեմ ժամանակի դատար, որովհետև ի վերջո ես հավիտենականության տեսանկյունից եմ խոսում, հա։ Ուրեմն ժամանակի դատարը միմիայն պայմանավորված է նրանով, որ ինքը ապահովում է հավիտենականությունը։ Լավ, ես ուզում եմ մակարակում են լսել, խնդրեմ անձը։ Ճիշտ ասած, բավականին ծանր թեմա է և վեճերի տարակարծությունների տեղիք տվող թեմա է, ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում, և ոչ միայն իրավաբանների մոտ, այլ հասարակության տարբեր շերտերի մոտ։ Ասենք, որ էվթանազիան միշտ է, որ ընկալվում է դրական առումով, նաև ընկալվում է բացասական առումով, քանի որ ըստ էության էվթանազիան նաև տալիս է չարաշահումների տեղիք, էվթանազիայի կիրառումը։ Իրոք Հայաստանի Հանրապետությունում արգելված է էվթանազիայի կիրառումը, բայց որպես իրավաբան ես կարծում եմ, որ դա ճիշտ չէ։ Այն առումով, որ կյանքը դա իրավունք է և ոչ թե պարտականություն, իսկ եթե դա իրավունք է, ուրեմն անձը, անհատը, ինքը կարող է տնորինել այդ իրավունքը ինչպես ցանկանա, ինչպես կամենա, և պետք չէ երբեք այդ պարտականությունը տանջանքներով, տառապանքներով ապրելու ստիպողաբար դնել անձի վրա, եթե անձը չի ցանկանում կյանքի այդ տեսակը։ Մենք գիտենք, որ կյանքը դա Աստծո կողմից տրված բարիք է, և բնականաբար կյանքը միշտ չէ, որ հաջույքներով, բավարարվածության զգացումներով է լինում, նաև լինում են տհաճ պահեր, տառապանքներ, բայց երբ այդ տառապանքները անվերջ են թվում և այնպիսին են, որ արդեն իսկ չկա այն հնարավորությունը, որ ինչ-որ ձևով այդ տառապանքները մեղմացնի, պետք է, որ
պետությունը հնարավորություն ընձեռնի անհատին ինքնուրույն որոշելու իր ճանապարհը, լինել թե չլինել Շեքսպիրյան այդ հարցը լուծելու հնարավորությունը թողնել անհատին։ Բացի դրանից, եւ սահմանադրությամբ, եւ մարդու իրավունքների հրճագագրով դրված է այդ նույն ձևակերպումը՝ կյանքի իրավունքը։ Եթե մենք ասում ենք իրավունք, որպես իրավաբան, ես կարծում եմ, որ պետք է թույլատրել էվտանազիայի կիրառումը բացառիկ դեպքերում։ Իհարկե, ես դեմ եմ էվտանազիայի երկու տեսակ՝ ակտիվ և պասիվ։ Ես դեմ եմ ակտիվ էվտանազիային, բարի մահ, այսպես կոչումը ստացած այն գործողություններին, որ բժիշկը ինքն է ներարգում մահացու այդ տեղանյութը, որ մարդը մահանա, բայց պասիվ, երբ բուժումը դատարեցվում է, եւ այդ դեպքում ես էլ եմ հավատում հրաշքների։ Միգուցե հնարավոր է Աստծո զորությամբ կամ մեկ այլ հնարավորություններով այդ անձը փրկվի, հույսը մահանում է վերջում, իհարկե։ Այդ դեպքում թող պասիվ վիճակ լինի, բժշկական միջամտությունները դատարեցվեն եւ անձը կարողանա փրկվել այդ իրավիճակից։ Երբեմն նաեւ լինում է կամավոր եւ ոչ կամավոր էվտանազիա։ Կամավորը հենց այդ իրավունքի իրագործումն է։ Այո, բայց դեպքում երբ կոմայի մեջ է ու իրեն փոխարեն է։ Իսկ դեպքում կոմայի մեջ, այդ դեպքում հարազատները պիտի որոշեն կամ բժշկական կոնսուլյում պիտի հրավիրվի։ Այդ դեպքում կարող են նաև չարաշահումների տեղի տալ։ Ժառանգության հետ կաված խնդիրներ լինի իրավունքի փոխարտման եւ այլն։ Դեռ խոսենք այս մասին, հիմա լսենք բժշկին, քանի որ հաճախակի եք շփվում։ Իրավաբանորեն շատ բացատրվեց, շատ տեսակետը շատ գեղեցիկ ձևով ներկայացվեց, բայց այստեղ թեկուզ իրավական տեսակետից մի խնդիր, շատ ակնառու խնդիր կա։ Իսկ ով է սահմանել այն եզրագիծը, այն չափորոշիչը, որ դրանից այն կողմ բժշկությունը այլևս տվյալ հիվանդի օրգանիզմի հետ անելիք չունի։ Այսօր աշխարհում առողջապահական զարգացած առողջապահություն ունեցող երկրներում բժշկությունը գնում է դեպի ստանդարտացման, բժշկագիտությունը գնում է դեպի ստանդարտացման, մոտեցումների, հիվանդությունների ախտորոշման, բուժման, հետագա հիվանդությունների վերականգնման առումով գնում են ստանդարտների մշակման։ Հայաստանի Հանրապետությունում էլ սկսվել է այդ գործընթացը եւ հիմա մենք ունենք մշակված չափորոշիչներ։ Եվ շատ երկրներում, այ հատկապես այն երկրներում, որտեղ օրինականացրել են ինչ-որ չափով էվտանազիան, իրավական իրենց հարթության մեջ, իրավական դաշտում կա էվտանազիայի օրինականացման օրինակներ, փորձել են չափորոշիչներ ինչ-որ մշակել, թե որ հիվանդի հետ այլևս բժիշկը անելիք չունի, ինչպիսի իրավիճակներում հիվանդության։ Բայց դա հնարավոր է։ Ես հենց խոսքս դրան եմ տանում, որ դա երբեմն կատարյալ երբեք չի կարող, որովհետև մարդու օրգանիզմը, բժշկագիտությունը ինքը նախ քարացած գիտություն չէ, անընդհատ զարգանում է, պարբերաբար բժշկության մեջ նոր տեխնոլոգիաներ են ներմուծվում, տարբեր օրգանիզմներ, իհարկե ներմուծվում նոր տեխնոլոգիաներ, նոր տեղամիջոցներ, նոր հայտնագործություններ են արվում այս կամ այն հիվանդության բուժման, հետագա վերականգնման առումով կամ կանխարգելման առումով։ Այսօր տեսեք, մենք հիմնականում էվտանազիայի մասին, այ եթե խոսում ենք, ավելի շատ ակնառու պետք է մտածենք այսօր դարի պրոբլեմ դարձած այդ քաղցկեղային հիվանդությունների մասին, որ չէ, այդպիսի հիվանդների մոտ է վերջո այդ վերջնական տերմինալ ստադիայում տանջանքները շատ, եւ ինչ որտեղ նաեւ եւ հիվանդի հարազատն է հակվում, եւ հիվանդն է ինչ որտեղ կարող է եւ արտակնապես մտածել, որ հերիք է, բավական է տանջվել։ Ձեր պրակտիկայում հանդիպել եք այդպիսի դեպքերի։ Շատ եմ հանդիպել, բայց կարող է գա շատ արագ մի ժամանակ, որ բժշկությունը այսօր նաեւ քաղցկեղի բուժումը կգնի։ Եվ ինչ է, մշակենք մի օրինագից, որ կարող է բերեք այսօր քաղցկեղով հիվանդներին էվտանազիայի ենթարկենք իրենց ցանկությամբ եւ վաղը սկսենք բուժել։ Իսկ անդառնալի կոմայում գտնվող հիվանդին։ Անդառնալի կոմայում գտնվող շատ ենք հանդիպել, բայց այստեղ է բարոյական կողմն եմ ես ուզում շեշտել։ Ո՞վ է այդ կյանքը տվել այդ հիվանդին։ Մենք, իրավաբանները, թե բժիշկները, թե մարդիկ, եւ ո՞վ է իրավունք տվել մարդուն, նույն բժշկին, նույն հարազատին, նույն իրավաբանին, ինչ որ մտածել կյանքը խլելու մասին։ Չէ՞ որ այսօր կա էվտանազիայի ժամանակակից ձևակերպում գտասրտությունից մղված սպանություն։ Խնդրում եմ բարևին ուշադրություն դարձրեք, ինչ է նշանակում գտասրտությունից մղված սպանություն։ Սա եւ հենց հիշենք, թե ուզում ենք բոլորս քրիստոնյաներ ենք, հիշենք Քրիստոսի պատվիրաններից մեկը՝ մի սպանիր,
է, եւ եթե բոլորս հետևենք այդ պատվիրանին, ինձ թվում է, այս քննարկումը կարող է Դուք էլ ոչ մի պարագայում չեք ընդունում Էվտանեզը։ Մենք շատ կներեք, բժիշկ ենք, բժիշկներ ենք բոլորը, եւ այսօր մեր երկրում, եթե վերցնենք մեր առողջապահական համակարգում, տարբեր սերունդների բժիշկներ են աշխատում, եւ ավակ, եւ միջին, եւ ավելի նոր սերունդ նորավարտներ, բոլորն էլ համարյա դաստիարակում են նույն ոգով, կրտվում են նույն ոգով։ Եվ վերջո բժիշկ դառնալուց տալիս ենք այն սուրբ երդումը բոլորիս համար, այդ հիպոկրատյան երդումը, որ եկել է տարեր շարունակ։ Իսկ հիպոկրատի երդման մեջ այսպիսի մի խոսք կա. Ես երդվում է ցանկացած բժիշկ, որ չեմ տա որևէ թույն այն անձին, ով նույնիսկ ինքը խնդրում է, և չեմ ցույց տա նրան այն ուղին, կյանքին վերջտալու ուղին նրան։ Սա արդեն խոսում է ամենը։ Լավ, շնորհակալություն, տեսանք Կայանեի, խնդրեմ։ Մեր շուրը շատ լավ նշեց կտասությունից մղված սպանությունը, բայց եկեք մյուս կողմից եմ նայենք, թե արդյոք կտասիրտ է տեսնել անձի տանջանքները, անդառնալ տանջանքները, և կոնկրետ ժամանակաշրջան կամ ինչ-որ դեպք, չասենք, թե երբ կարող ենք վերջ տալ կամ կոնե մեղմել նշված տանջանքները, տառապանքները, և մյուս կողմից էլ, եթե մենք պատմական ակնարկ կատարենք, Մխիտար Հերացին, ով տարեր առաջ կատարեց առաջին դիահերձումը, և եկեղեցին, և ամբողջ հանրությունը չընդունեցին վերջինիս կատարածը, բայց այնուամենայնիվ, եթե ուշադրություն դարձնենք, ամբողջ աշխարհ այսօր դիահերձմանը կողմ է և գտնում է տաճիշտ։ Նույնիսկ կթասուրդությունից դրդված և շատ հիվանդությունների բացահայտման, պատճառների և բուժման մեթոդների ձեռքբերման համար ընդունվում է դիահերձումը։ Ճիշտ նույն կերպ կարելի է վերաբերվել նաև էվթանազիային, և ինչպես ասեցիմ կոլեգան, կան և պասիվ և ակտիվ էվթանազիա։ Ինչու ենք մենք որոշել, որ պասիվ էվթանազիայի ժամանակ, եթե անձը իրավունք ունի, պետությունը պետք է չընձեռի նման հնարավորություն որոշելու, անձը ցանկանում է շարունակել տառապանքները, թե ոչ։ Մենք չէ, որ տարբեր ուղություններով և տարբեր ժամանակաշրջաններում ունեցել ենք դեպքեր, երբ նորացի երեխանով արդեն ծնվել է արատներով, ֆիզիկական արատներով, և բժշկությունը ի սկզբանե ընդունում է, որ հնարավոր չէ վերջինիս կյանքը տառապանքների զուրկ, և առաջարկում է ծնողին կամ բժշկությունը առաջարկում է հենց այն կազմակերպությանը, հիմնարկին, ով զբաղվելու է նման երեխայի դաստիարակությամբ, որ հնարավորություն ունեք շարունակելու կյանքը կամ դատարեցնելու։ Եվ դա ընդունված է ոչ միայն զարգացած երկրներում, այլ նաև միջին զարգացվածության և թերի զարգացած երկրներում, այսինքն ընդունվում է կթասուրջությունը տվյալ պարագայում։ Ես ներողություն ձեզ ընդհատեմ, մի հարց տամ, շատ լավ ներկայացրեցիք, դուք երբևէ նայել եք մեռնող հիվանդի աչքին, տեսել եք դատարտայնությունը։ Եթե տեսնեիք, երբևիցե այս խոսքերը չէիք ասում։ Աղերսում են կյանք, չէ՞։ Իհարկե։ Աչքերի մեջ մինչև վերջին պահը մարդու կարտում ես կյանքի աղերսանք, կյանքը դա բարձրագույն արժեք է, քննարկել, որ այսօր կյանքը կարող ենք ինչ-որ գտասրտությունից ելնելով խլել, դա ինձ թվում է մարդկային չէ։ Կայանե և Աննա, խնդրում եմ, քանի որ դուք դեմ թիմում եք, կներեք, Աստված մի արած, թե ենթադրենք ձեր հարազատներից մեկն է այդ վիճակում, դուք այդ ռիսկին կգնաք։ Գիտեք ինչ է, կներեք իհարկե հարցիս համար, պատասխանեմ հյուրի հարցին, ընդհանրապես ճիշտ է, բնականաբար, ես առ չեմ ունեցել նման իրավիճակում հայտնվել, բայց մեծ փիլիսոփան դեռևս Լարոշ Ֆուկոն տարեր առաջ ասել է, որ մահին և արևին հնարավոր չէ նայել։ Ստիպված ենք նայել, ստիպված ենք նայելու, դա մեր պարտքն է, և ես թողնեի մեզ ինձ մեր հարգարժան կանան, երբեմն Երբեմն ես մահացող մարդկանց հետ այն նույն ձեր նշած անդառնալի կոմայով հիվանդների հետ շփվելուց կամ քաղցկեղով հիվանդների հետ շփվելուց կամ նրանց մահը տեսնելուց, ես ինքս ինձ անձամբ երբեմն մտածել եմ, միթե Աստված ինձ անիծել է, որ ես այդ կամ մահ եմ տեսնում եմ աչքերով մահ, ընտրել եմ այդ մասնագիտությունը, բայց դա իմ կոչումն է, իմ խաչն է, դա ամբողջ կյանքում պետք է կրեմ, ես սիրելով եմ ընտրել այդ մասնագիտությունը, ես չեմ տժգում, դա խնդիր չէ։ Ուղղակի ես չեմ հասկանում, թե ինչպես կարելի է մարդու կյանքը խվել։ Լավ, անդառն հիվանդություններ կան, համաձայն են, որ քրոնիկ ընթացքում են, բերում են ի վերջո, գիտենք, որ բժշկագիտությունը այսօր չունի իր մեջ իր տվյալներ, չի պարունակում այնպիսի մեթոդներ բուժման, որ կարելի է այդ մարդուն վերջնական առողջացնել, բայց այսօր շատ մեթոդներ կան, նույն այդ քաղցկեղով հիվանդին գոնե ամոքել ցավերը, գոնե հանգստացնել։ Այսօր ես
ձեր ասածին շատ կողմ եմ, պետությունը իր վարայդուկ բերեցիկ արատով ծնված երեխաների կամ թերարժեկություն ինչ-որ ունեցող, ֆիզիկական թերարժեկության մասին ունեցող մարդկանց հաստատությունների ստեղծմանը, դա ֆինանսական մեծ խնդիրներ չի պարունակում, նույնայդ էվտանազիայի տեսանկյունից եթե նայենք, կարելի է հոսպիսների գաղապարը կիրառել, բայց ես կողմ եմ, որ այդ նույն հոսպիս կոչված այդ հաստատություններում, որտեղ պետք է հետագա իրենց կյանքի վերջին օրերը անցկացնեն այդ ամպուժելի հիվանդները, լինեն շրջապատված և բժիշկների կողմից, լինեն այնպիսի տեղամիջոցներ կիրառվեն, որ ցավերը թեթևանան, ամոքվեն, մեղմացնեն, և որովհետև մարդուն կյանքը տվել է Աստված, և ոչ ոք իրավունք չունի այդ կյանքը խլել, դա միայն երկնային աստվածային գործերը։ Fashion, կո ոչն այստեղ է։ Ուրեմն իրավունքի մասին, որ խոսվեց, բնականաբար կյանքը, այո, իրավունք է, և իրավունքը ենթադրում է ընդդրություն, սա բնական է, բայց ընդդրություն կա, որը կենսաբեր է, ընդդրություն կա, որը մահաբեր է, ընդդրություն կա, որը բարիք է, ընդդրություն կա, որը չարիք է, և ամենասկզբից Աստված Ադամին այս հենց ընդդրության տակ էլ թողեց, մահ, թե կյանք, և Ադամը ընտրեց մահ, լավ, այսինքն ընդդրության մեջ դու ազատ ես, մեր հորդորը, մեր խոսքը այսօր ինչի մեջ է, հա որ թեկուզ և ընդդրության մեջ դու ազատ ես, բայց իմացիր ընդդրությանդ չափը, ընդդրությանդ եղանակը, կերպը, հիմա տեսեք, հիվանդը իր տանջանքների մեջ, ինքը չի ուզում շարունակվի իր տանջանքները, գիտակցում է, որ ինքը չի ապաքինվելու, իր վերջում մահաբեր է իր հիվանդությունը և տանջանքները գնալով ավելի սաստկանալու է, ինքը սա գիտակցում է, այսինքն իրավիճակից դուրս գալով է, որ ինքը իր մահը չի, կյանքը չի ուզում, մահն է ուզում, այսինքն եթե նույն հիվանդին մի փոքր հույս տրվի, որ մի գուցե և դու կապակինվես և ինքը մահ չի ուզի հաստատ, կներեք, բայց լավ, հետո հիվանդն ուզեց, իր ազատ ընտրությունը ուզեց, ինքը գտնվում է ոչ ստապ վիճակում, հա, հանգամանքների ճնշման վիճակում, ես գտնվում եմ ստապ վիճակում, և ես իրավունքը գիտեմ, և ինքը գիտի իրավունքը, ինքը իրավունքով ընտրում է մահ, բայց ես գիտեմ իրավունքով լավ է կյանքը ընտրել, հիմա եթե ես պասիվ էվտանազիայի պարագային, որ ուղղակի անջատում են ամեն ապարատուրան, որ հիվանդը սկսի մահանալ, այսինքն թույլ տալ մարդը մահանալ, պաստորեն մարդը մահանում է, փոխարենը, որ նրա փրկությունը պետք իրագործես ինչ-որ մի կերպ, դու թույլ ես տալիս, որ ինքը մահանա. Սա նման տեսակի մոտեցում արտարացվում է միայն այն ժամանակ, երբ որ կրկնում եմ, մարդը, տվյալ մարդը չի հավատում հավիտենական կյանքի իսկությանը, այսինքն ինքը քրիստոնյա չի, ինքը հավատ չի, այո, եթե չի ընդունում, այսինքն եթե կյանքը բացառապես այս ժամանակն է, այո, այստեղ երկար տանջվելու իմաստը ո՞րն է, շուտ մեկ է պիտի վերանամ, մի օր շուտ կամ մի օր ուշ, եթե պիտի բացարձակապես ես վերանամ, ուրեմն վերանամ ավելի շուտ առանց տանջանքների, այսինքն ես քրիստոնյա եմ, հավատացյալ, ներողություն կներեք, այդ դեպքում լավ, նայեք, դուք քրիստոնյա եք, չեք ընդունում, դուք ասում եք ես ընտրել եմ Քրիստոսի պատգամները, բայց չեմ ընդունում Քրիստոսի պատգամները, սա ինչ է նշանակում, բայց Քրիստոսն ասում է դուք կյանք պիտի տաք, Քրիստոսը մեզ ասում է, այսինքն իր վերած օրինակը և իր անձի օրինակը, ինքը գնաց ամենասաստիկ տանջանքներ, ամենասաստիկ, և ինքը ի վիճակ էր էվտանազիայի ենթարկվելու, բայց թույլ չտվեց, այսինքն դուք ընդունում եք, որ գտա սիրտը տառապանքներով մարդուն թողնել, որ տանջվի, գտա սիրտը, որ թույլ տալ մարդը, տառապանքները, գտասրդությունը, դա այն է, որ մարդուն ապահովում է հավիտենական կյանք, տառապանքները կարելի է, և տառապանքը երբեմն օգնում է այդ ճանապարհին, և մարդը, որը մի գուցե ինքը իր կյանքի մեջ շատ չի ճանաչում, դա համարվում է ինքնամաքրում, ասենք, իհարկե, լավ, մի վարկյան այսպես ասեմ, մի օրինակ բերեմ, կենդանի օրինակ, մարդ, որի իմ կողքի հետ է ապրել, և ինքը տարապում էր քաղցկեց հիվանդությամբ, և վերջի ուղիղ 50 օրը բացառապես ոչ ջուր, ոչ հաց, և այդ սաստիկ հիվանդությունը ցավերի տակ, ընդամենը մենք հասցնում էինք ցավազրգող, և որ արդեն մորֆին կոչվող ցավազրգող արդեն չէր օգնում, հա, արդեն իր երակը չէր ընդունում, այս վիճակին, քանի դեռ իր գիտակցությունը իր տեղում էր, և այլևս էլ գիտակցությունը չէր փախած, այսինքն դեռ գնալ այս հատվածն էր, հա, ինքը ինձ կանչեց, իմ ամենա հարազատ անձերից մեկն էր ինքը, ինքը ինձ կանչեց և ասեց ինձ մյուս հարազատների նման մի խապիր, փոխարեն իմ կողքը դու ավետարան կարտաս, դու ինձ ասում ես, թե դու ապրելու ես, իմ ապրելը այստեղինը չէ, այնտեղին է, ինձ ապահովեք այդ կյանքը,
Հա, հավիտենական կյանքը ինձ ապահովում։ Այսինքն հավիտարան կարտացեք եւ թողեք ես մահանամ։ Մի տանջեք ինձ։ Բայց հաց չուտել եւ ջուր չխմելը ինքնական մահ չուզել, որտեւ ինքնական մահ ուզելը ինքնասպանություն է, որը փրկություն չի ապահովում։ Ինքնական մահ ուզելը, եթե դա չի ապահովում դիմացինի կյանքը, հա։ Այստեղ հակասություն եղավ։ Ինքնասպաններին չեն տալու։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ ինքնասպանությունը հանցագործություն չէ։ Այսինքն ըստերության դրա հանրապետության օրենսդրությունն ու աշխատաշուկայի տարբեր բաներ են, չէ՞։ Աշխարի բոլոր երկրներում ես քրիստոնեական տեսակետից եմ խոսում, աշխարի ամբողջ աշխարի օրենք կոչվածը չի կարող հավասարվել տիեզերական օրենքի հետ։ Այդ աշխարհն է, այդ տիեզերքի օրենքը կարտավոր է գալակտիկա, այդ գնդերը դեպիս պատտվել։ Շատ ներողություն, բայց խնդիրը նաև ունի ավելի գլոբալ, ավելի գլոբալ ճիշտ է, դեր քրիստոնեական տեսանկյունից եք մենք նայում։ Ուրեմն մենք պիտի հասկանանք մի բան, կյանքի արարիչը ոչ Հայաստանի Հանրապետության օրենքն է, ոչ էլ աշխարհի օրենքն է, կյանքի արարիչը արարիչ Աստվածն է, որը եւ ինքը կյանքի օրենք արդեն սահմանել է, մնում է մենք դրանով ապրենք կամ խախտելով ուրիշ բան կանանք։ Բայց Աստված թույլ չպիտի տա նաև տառապանքներ։ Դու ես ընդրել։ Արդեն ընդրել են Ադամի եւ Եվայի։ Այո, տառապանք չէ դու։ Ընդրություն տվեց։ Ընդրել ես տառապանք։ Հա, դու քո ձեռքով քո տառապանքը ընդրել ես։ Որը տառապի։ Իհարկե, եթե ընդրել ես, դու քաղաքացի հասարակությունում ենք ապրում տառապանքը, ինչու՞ չտանք տառապելու։ Ինչպես։ Քաղաքացի հասարակությունում ենք ապրում։ Լավ, Աննա, դուք այդքան ուշք ունենայիք ձեր հարազատին։ Աստված մի արա։ Աստված մի արա։ Ձեր հարազատին հստակ պատասխան տալ։ Եթե չեմ կարող։ Դու Կայանը հնարավոր չէ, որ խոսեցիք, որ պասիվ Պասիվ էվտանազիայի պարագայում հիվանդը ինքն է գիտակից կյանքում հանգություն հայտնում, կյանքը դատարացնում։ Ակտիվ էվտանազիայի պարագայում բնականաբար դա սպանություն է եւ իրավաբանության տեսանկյունից եւ աստվածաշնչյան տեսանկյունից, այսինքն հարազատը չէ, որ որոշելու է անձը շարունակի ապրել, նման հնարավորություն տալ, թե չէ, բայց մյուս կողմից էլ մենք իսկ երեխաների պարագայում Երեխաների պարագայում արդեն այդ ծանր բերը ընկնում է կամ ծնողների վրա, կամ բժշկական վիճակում էլ հիմաններ կան այդ դեպքում, ում մեր թվում ուսերի վրա ենք դայվ, որ իրավական առումով բաց է մեր մոտ եւ չի կարկավում ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը, բացի դրանից նաեւ բժշկական տեսանկյունից մենք ունենք նաեւ համապատասխան բժշկական հաստատություններ, եւ մյուս կողմից, եթե ուշադրություն դարձնենք, ենթադրենք շատ ծանր հիվանդ է եւ վերջինս պարզապես սոցիալապես վիճակի չէ դիմելու բուժման, այսինքն ստացվում է, որ ինքը ակամա արդեն ընդունում է էվտանազիան։ Ես բժիշկ այդ հարցն եմ ես խնդրեմ, դուք ձեր ուսանողության տարիներին անցել եք բիոէթիկա առարկան, դա նոր առարկա է, եւ ես այդ դասագիրքը կարտացել եմ զուտ հետաքրքրությունից դժտված, ու այնտեղ հենց բժիշկներն ընդունում են, որ էվտանազիան ինչ որտեղ կիրառելի պիտի լինի։ Գիտենք ինչ այդ բիոէթիկա առարկան, մենք ժամանակին մեր ուսանող տարիներին անցել ենք այսպիսի մի առարկա ունենք, բժշկության պատմություն, նույն հիմնականում հայ բժշկապետերի մասին ենք խոսում, եւ սկսած հայ եւ հույն սկսած Հիպոկրատից, բժշկության հոր աշխատություններից մինչեւ մեր միջնադարի հայ բժիշկների մասին, եւ այդ բիոէթիկայի կանոնները մեզ այդ առարկայի շրջանակներում ուսուցանում էին, սովորեցնում էին, դա չէ խնդիրը, եւ էվտանազիան ճիշտ է 20-րդ դարի հատկապես միջնամասում կամ 20-րդ դարի սկզբին էվտանազիան փորձեց շատ բժիշկների կողմից ինչ-որ հիմնավորվել, գիտականորեն ապացուցվել, որ դա տեղին է, դա կարելի է կիրառել։ Նույնիսկ գերմանացի հոգեբուժներ, երկու հոգեբուժներ 20-րդ դարի սկզբին փորձեցին այս էվտանազիան դիտարկել, այդ ձեր ասած, մեր հարգարժան հյուրի ասած, թերարժեկության, մարդկային ֆիզիկական առատներով ծնված մարդկանց թերարժեք մարդկանց ոչնչացման տեսանկյունից նաև, այսինքն հասարակությունը ազգ առողջացնելու, բարեկեցիկ գենոֆոնդը առողջացնելու, այսպես կոչված ծրագիրը փորձեցին հիմնավորել, որ կարելի է առատով ֆիզիկական առատներով ծնված երեխաներին ոչնչացնել, կամ կարելի է քրոնիկական ծանր հիվանդությամբ տարապող մարդկանց ոչնչացնել, եւ սա ինչ դարձավ, սա չարիք դարձավ մարդկության համար, այս ծրագիրը 30 տարի անց Հիտլերը փորձեց իրագործել, ֆաշիստական պետությունը փորձեց իրագործել, սա դարձրեց պետական քաղաքականություն, եւ այդ երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին այդ գերմանական այդ մեքենայի այդ չարիքի պատճառով 100 հազարավոր մարդկային զոհեր ունեցան մարդկությունը, եւ դրանից հետո սկսեց փաստորեն որոշչապով այդ սարսափները ապրած մարդկությունը, մարդկային ամբողջ հասարակությունը սկսեց չխոսել էվտանազիայի մասին, եւ անցյալ տարի 80-ական թվականներին արդեն էվտանազիան սկսեց նորից այդ
հաղորդման բացման ժամանակ մեր հայազգի բժշկի այդ Չեք Գևորգյանի, որին ես իհարկե չեմ ընդունում, չեմ համարում որպես բժիշկ, դա այլ խնդիր է, դա իմ սեփական կարծիքն է, իգաքի գործնեությունը սկսեց արդեն մարդկության մեջ արտնացնել այդ գաղափարը։ Եվ եկա մի պերիոդ այ 20-րդ դարի վերջերին, 1987 թվականին բժիշկների համաշխարհային կոնգրեսը հռչակագիր մշակեց, որտեղ դատապարտվում եւ արգելվում էր էվտանազիան, ընդհանրապես էվտանազիայի կիրառումը բժիշկների կողմից։ Եվ սա ես ճիշտ եմ համարում։ Չգիտեմ, եվրոպական մի շարք երկրներում այսօր նույն Նիդերլանդներում, նույն Շվեյցարիայում օրինականացվել է էվտանազիան, Բելգիայում, բայց ես այդ տեսանկյունը չեմ կարող բացատրել, թե ինչ տեսանկյունով է մտածել այդ պետությունը կամ պատասխանատու անձիկ այդ երկրներում, որ օրինականացրել են այդ օրենքը, էվտանազիան օրինականացրել են, բայց ես էլի եմ կրկնում, չկա այդպիսի չափորոշիչ, այսօր շատ դժվար է սահմանել, ստանդարտացնել, թե ինչից հետո կարելի է հիվանդին այլևս ոչինչ չանել, գոնե պասիվ էվտանազիայի առումով։ Աստված անգամ սատանային անգամ ասում է, ամբողջը քեզ, բայց հոգուն ձեր չտաս, դա ինձ է պատկանում։ Վերջ, այդպես հոգու հետ։ Ահա, շնորհակալություն, վերջին հարց։ Հիվանդը որոշել է, որ ինքը ենթարկվելու է էվտանազիայի, դա կատարվում է բժշկի ձեռքով, իսկ մեղքը ընկնում է հիվանդի վրա, հա։ Ոչ, հիվանդի պարագային ինքնասպանություն է, բժշկի պարագային սպանություն։ Այսինքն մեղքը հավասարաչափ երկուսն է, մեկի պարագայում ինքնասպանության տեսակով, մյուսի պարագային սպանության տեսակով։ Այսինքն հիվանդը պահանջում է իր մահը, որովհետև ինքը ի վիճակի չէ, ինքը գնուց ընկրկում իր ուղեղը ստապ վիճակում չէ։ Ես պարտավոր եմ նրան կարգավորելու, թե գուզ հոգեբանորեն ցավը չեմ կարող վերացնել։ Իհարկե սա ուղղությամբ գալիս է հավատից, ինչ եմ գրում իմ մեջ, հավիտենականության իսկությունը ընդունում եմ, թե չեմ ընդունում, սրանից է դեր։ Ես գտնում եմ, որ ինչքան էլ որ հիվանդ ցանկացած ամբուժելի հիվանդ ինքը ստապ վիճակում լինի, գիտակից վիճակում լինի, մենք ունենք հիվանդություններ, ամբուժելի հիվանդություններ, որ մինչև վերջ մարդու գիտակցությունը պահպանված է, մարդը գիտակից ապրում է մինչև վերջին վայրկյանները, բայց ինչքան էլ որ հիվանդը խնդրի իմ կարծիքով կամ հարազատը պահանջի, ոչ մի բժիշկ իրեն իրավունք չպետք է վերապահվի համաձայնվել կիրառելու այդ էվտանազիայի, թե դուս պասիվ էվտանազիայի մեթոդները։ Նաև պետք է երևի սոցիալապես ապահովված լինել, չէ՞, շատ դեպքերում մարդիկ նույնիսկ չեն կարողանում տեղամիջոցները, տեխնիկասարքավորումները, այսօր համաձայն եմ ձեր հետ, դա շատ լուրջ խնդիր է, այսօր մեր պետությունը ինչքան հնարավոր իր հնարավորության սահմաններում փորձում է հոգալ, փորձում է այդ առողջապահության համակարգին տալ սոցիալական ուղղվածություն, ինչքանով է հաջողվում կամ չի հաջողվում, դա բոլորս ենք ասում, դա մենք չենք, հարցի մյուս կողմն է։ Կգա դրա ժամանակը, որ Հայաստանի Հանրապետությունն էլ դա լավ ժամանակներ կլինի, որ հավասարվի եվրոպականային երկրներին, որ իրոք առողջապահությունը հասանելի լինի բոլորին։ Դրա համար զարգացում է միտքը, ուզում ավելացնել նաև, որ պետությունը հզոր է, եթե ունի առողջ սերունդ, առողջ բնակչություն։ Պատկերացրեք, թող չթվա դաժան իմ խոսքերը, բայց բոլոր դեպքերում, եթե ծնվում են արատավոր երեխաներ կամ քրոնիկական ծանր կոմայի մեջ գտնվող անձինք, ովքեր ոչ միայն իրենց համար են բարդույթներ ստեղծում, այլ նաև հարազատների համար, այդ դեպքում պատկերացրեք, պետությունը ինչքան ֆինանսներ է ծախսում, միջոցներ է ծախսում եւ հոգեբանական առումով ճնշում է հարազատներին, իսկ եթե էվտանազիա կիրառվի, ինձ թվում է ավելի հզոր կլինի պետությունը, ավելի առողջ կլինի պետությունը։ Իվերջո հիվանդը կարող է սկզբանել բժշկական միջամտությունից հրաժարվել, դա այլ հարցություն է, դա էվտանազիայի ազատ է, ես անձամբ ես չեմ ասում, թե գիտեք, այո, չկա պարտադրություն, պիտի պատժենք ձեզ, որ եթե այդպեսի բան անեք, չէ, ազատ է ընդդրությունը, բայց մի կողմից ընդդրությունը համարվում է մեղք եւ ինքը անխուսափելիորեն պատժի է ենթարկվելու, եթե ոչ այստեղ ուրեմն ավահ հավերժության մեջ, անխուսափելիորեն,
Մյուս կողմից ընդդրությունը թեկուզ եւ ներկա տարապանքը իմ վրա ունենալով, հա իմ տարապանքի մեջ ես ընդունում եմ, եթե իմ տերը իմ տարապանքի մեջ է ուզում ինձ թրգել, ուրեմն ինչքան ինքը կամենում է, ինչպես Հոբը ասաց իր գրքի մեջ։ Բոլոր դեպքերում, եթե նույնիսկ բժիշկը ընդունում է, որ ներկայումս կան բժիշկներ, որ ընդունում են գիտական աշխատություններ են արդեն իսկ պատրաստում, հրապարակում էվտանազիան օրինականացնելու վերաբերյալ, իսկ բժշկությունը ամենամարտահրավերական մասնագիտությունն է, ուրեմն պիտի որ հաշվին շարունակենք եթերից դուրս, բայց ցավոքներ։ Այստեղ աշխարը շատ բան է օրինականացրել է տարբեր, այո, քաղաքակիրթ կոչված չագերտավոր երկրներում, օրինակի համար, հա, համասերամոնների ամուսնություն Բոլավիայում։ Ինչ է պահանջում, բայց բարոյականությունը ինչ է պահանջում, սրանք տարբեր են։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր զրույց ստացվեց, սիրելի հյուրեր, շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար։ Fashion, քո ոչն այստեղ է։ Մեր եթերաժամը մոտեցավ ավարտին։ Աշխատեք հնարավորինս պահպանել ձեր առողջությունը և երբեք մի մտածեք էվտանազիայի մասին։ Մինչ նոր հանդիպում եթերում։